սարգելի ընկերներ, սա բացառիկ ճիշտ ասած ինձ համար դեպք է, երբ որ երկու անգամ իրար հետևից Հայաստ Գյումրից հաղորդում ենք նկարում. Այս հաղորդումը ես կարծում եմ, որ երեկվա հաղորդման շարունակությունն է, երեկ ես խոսում էի սեփական անձը վնասելու սխալ այդ լինելու, անթույլատրելի լինելու մասին. Գյումրիում տեղի էր ունեցել մի դեպք, երբ որ անձը չկարողանալով համակերպվել այս իրողությունների հետ սեփական անձներ վնասել, սուիցիդալ ակտեր իրականացրել, հասարակությունը գտնվում է խորը շոկի մեջ, խորը ընկճախտի մեջ է գտնվում և բազմաթիվ մարդկանց հետ ու մեզ շփվում եմ մոտ, բազմաթիվ մարդկանց մոտ, ես նկատում եմ, որ կան այդպիսի գործողություններ իրականացնելու գոնե լատենտ ցանկություններ, այս մասին են նաև վկայում շատ հոգեբաններ, սրա մասին ես ևս խոսում եմ. Այս արարքները հարգելի ընկերներ, նաև ես երեկ խոսացի նրա մասին, որ սխալ է փորձել վնասել մարդկանց, ովքեր այլ մարդկանց, ովքեր այս կամ այն հարազատի գործողությունների պատճառով ընկել են այսպես քննադատության կիզակետում ոչ մի երեխա, ոչ մի կին, ոչ մի հայր, բարոյական միգուցե, բայց այլ պատասխանատվություն չի կրում իր հարազատի առած հանցագործության առավել ևս ստոր հրեշային գործողությունների համար. Սա արևելյան տրադիցիաների հարիր չի, մարդկանց տների վրա գնալ արևելյան տրադիցիաներին կամ նաև ինչու չէ արևմտյան տրադիցիաներին հարիր չի, և յուրաքանչյուր մարդ ինքը պետք է պատասխանատվություն կրի իր արածի համար. Իհարկե, երբ որ ես խոսում եմ սուիցիդալ այդ գործողությունների անթույլատրելիության և նաև տրադիցիաները մերժում են այդ ամենը, հիմա կարող է մարդիկ լինեն, ասեն, որ բա խարակերին կամ սեպուկուն, դա ճապոնական տրադիցիաները, և մենք այդ տրադիցիաների հետ որևէ առնչություն չունենք. Խարակերի հիմնականում անում են կենցաղային խարակերին, դա նվաստացած մարդկանց գործողություն է, նորմերին էլի հակասող գործողություն է, չընդունված գործողություն է Ճապոնիայում, Ճապոնիայում հարգի եղել սեպուկուն, բայց սա մեզանից հազարավոր կիլոմետր դեպի արևելք է, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության տարածքում, և ես հիմա ուզում եմ շարունակել էլի որոշակի հարցերի մասին խոսելը, որոշակի հարցեր բարձրացնելը. Այսօրվա հաղորդման շրջանակներում ես բարձրացնելու եմ ներքաղաքական շատ բարձ հարցեր, շատ-շատ բարձ հարցեր, և այս հարցերի մշտական օրակարգում այս հարցերի պահելը իմ քաղաքական հասարակական գործունեության նպատակներից մեկն է, և այս հարցերը այնքան պարզ են, որ ինքնին պատասխաններ ենթադրող հարցեր են, և ես կարծում եմ, որ այս հարցերը շատ ու շատ անգամ մեզ համար ավելի կարևոր են, քան թե բազմաթիվ պատասխանները. Ես կարծում եմ, որ մի այսպիսի հարցի բարձրաձայնումը ավելի կարևոր է, քան 10 որևէ պատասխանի հայտարարումը որևէ հեռուստաեթերում։ Ուրեմն առաջին հարցը, որի մասին ես ուզում եմ խոսել, հարգելի ընկերներ, ուրեմն տեսեք ինչ է կատարվում, եթե ուշադրություն դարձնենք մեր պատմությանը, ինչքան ողբերգություն է եղել մեր պատմության ընթացքում պատմաբանները, մեկնաբանները և նաև այն մարդիկ, ովքեր տարբեր գործիչները, այն մարդիկ, ովքեր գտնվում են պատմաբանների և մեկնաբանների ազդեցության տակ, մեր բոլոր ողբերգություններում մեղավոր են ֆրանսիացիները, մեղավոր են ամերիկացիները, մեղավոր են անգլիացիները, որովհետև նավերը չէին ելնում անգլիացիների մեր լեռները, ֆրանսիացիները, որովհետև իրենք կիլիկյան էին հանձնում, կիլիկյան էին դավաճանում, ռուսները բնականաբար մեղավոր են, պարսիկները իրենց մեղքը ունեն, այսինքն բոլորը իրենց մեղքը ունեն, և եթե մենք ուշադրություն դարձնենք մեր հիմիկվա ներքաղաքական խնդիրների մասին, խնդիրները փորձենք բանանել, այսպես պատճառները փորձել գտնել, եւս մենք կտեսնենք, որ Հայաստանի Հանրապետությունում ներկա ողբերգության մեջ էլի մեղավոր են ռուսները, էլի մեղավոր են ամերիկացիները, որովհետև այստեղ գործակալական ինչ-որ խմբեր են,
բուծել ռուսները, բնականաբար, որովհետև իրենք ևս այստեղ գործակալական ինչ-որ տարբեր խմբեր են առաջացրել, թուրքերը, բնականաբար, ադրբեջանցիները, այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ որ ժողովուրդը պատասխանատվություն կամ մեղավորություն պատրաստ չէ վերցնել, եւ ժողովուրդը պատրաստ չէ ասելու, որ այո, մեր ողբերգությունների համար մենք ենք մեղավոր, մենք մեղավոր ենք, որովհետև մենք ցածր, ստոր, երբեմն գործողություններ ենք անում, մենք մեղավոր ենք, որովհետև մեր սեփական անձը մենք ավելի, մեր ավելի բարձր ենք դասում, մեր գրպանը ավելի բարձր ենք դասում, քան թե հանրային շահը, քան թե պետությունը։ Եվ հիմա սա ժողովրդի կերպարն է, հա, իհարկե կան բացառություններ, կան որոշակի անհատականություններ, որոշակի փոքր խմբեր, մարգինալ խմբեր, որոնք այլ կերպ են կարծում, բայց հիմնական տրենդային մտածելակերպը հետևյալն է։ Ֆրանսիացիներն են մեզ դավաճանել, Կիլիեկյան են հանձնել, երի եմ ասում, Երևանի մենք էլ այնքան հնարավորություն ունենայինք, որ մեր պատճառով էլ Ֆրանսիան կորցներ, ենթադրենք Էլզասը եւ Լոթարինգիան, եւ Էլզասն ու Լոթարինգիան ենթադրենք անցներ Պապուասների։ Մենք այդպիսի հնարավորություն եւ ազդեցություն չենք ունեցել, հա։ Մենք էլ դառնանք այդպիսի հզոր պետություն, որ կարողանանք այդպիսի գործողություններ իրականացնել հազարավոր կիլոմետր հեռու պետությունների կամ ազգությունների նկատմամբ։ Այսինքն, երբ որ մենք գցում ենք սրա նրա վրա, սա եւս խոսում է մեր տկալության մասին, բայց հիմա վերադառնամ իմ բուն ասելիքին։ Տեսեք ինչ է ստացվում։ Մենք ասում ենք, որ բոլորը մեղավոր են, բացի մեզանից։ Ներքաղաքական խնդիրների վերաբերյալ եւս բոլորը մեղավոր են, բացի մեզանից։ Ես վերջերս նաեւ post էի արել, մի քիչ սարկազմով, որ բրիտանացիները գալիս էին Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ, արդյունքներն էին կեղծում, որ Գյումրիի անօթևանների համար կառուցված բնակարանները ֆրանսիացիներն էին վաճառում, որ բրազիլացիները վաճառում էին, բրազիլացի զինկոմները վաճառում էին զինվորական գրքույկները, որ Նիկոլին իշխանության են բերել սորոսական պապուասները, եւ այսպես շարունակ, որ թուրքերը ենթադրենք կազմակերպում էին Երաբլուրում միտինգներ, որ դա էլ անում են թուրքերը, այսինքն հայերը որևէ մեղավորություն չունեն։ Եվ մենք Սրաֆոնին նաև ունենք մի վարչապետ, ժողովրդական վարչապետ, Փաշինյան Նիկոլը, ուզում է Փաշինյան Նիկոլի ռեյտինգը լինի 2%, ուզում է Փաշինյան Նիկոլի ռեյտինգը լինի 1%, ուզում է Փաշինյան Նիկոլի ռեյտինգը, անցի ռեյտինգը մաքսիմումներ խփի, այնուամենայնիվ Փաշինյան Նիկոլը մնալու է ամենաժողովրդական վարչապետը։ Նա ժողովրդի վարչապետն է, որովհետև Փաշինյան Նիկոլը ժողովրդի հայելին է, եւ Փաշինյան Նիկոլը ի՞նչ է անում։ Փաշինյան Նիկոլը ինչ ստորություն, ինչ հանցագործություն, ինչ այլանդակություն անում է, ելի եւս գցում է սրան նրա վրա։ Այսինքն Փաշինյան Նիկոլը ժողովրդի ծոցից դուրս եկած մարդ է։ Ես վստահաբար ձեզ կարող եմ ասել, որ եթե վերցնենք, պատկերավոր եմ ասում, ոչ որ երթուղային տաքսի վարորդի կամ ժամանակակից հայերենով ասած մարշրուտն ու շոֆերի, նրա հետո մի հատ էլ վերցնենք ոչ որ գիտության տեխնացուի, ով փողով է գնել այդ կոչումը, մի անգրագետի, որ փողով դարձել է գիտության տեխնացու, եւ նաեւ վերցնենք ոչ որ խարոշի, այսինքն ժողովրդի տարբեր, այսպես ասած, բաներից, մասերից տարբեր մարդկանց վերցնենք, խփենք իրար, եւ մենք կստանանք էլի Նիկոլ։ Ի միջայլոց երթուղային տաքսիներ ասացի, ես հիմա երթուղային տաքսիների վերաբերյալ եւս մի փոքր ռեպլիկ կասեմ եւ կասեմ առաջ։ Այսինքն ունենք Նիկոլ, ով ինչ անում է, ինչ հանցագործություն անում է, իր վրա չի վերցնում, ասում են մնացած բոլորը մեղավոր են բացի մեզանից, եւ նաեւ ունենք, այսպես ասած, տրադիցիա, ամեն ինչը հիմա շատ է ընդունված այդ ձևակերպում անել, գցել ֆրանսիացու եւ ռուսի ջեբը։ Հիմա հարգելի ինժեներ, մի հարց եմ ես ուզում տալ, որի պատասխանը ակնհայտ է, բայց ես ուզում եմ այդ հարցը հնչի այս եթերում, Հայաստան Գյումրիից հաղորդաշարի ընթացքում, որն է ժողովրդի մտածելակերպի եւ Փաշինյան Նիկոլի տարբերություն, որն է տարբերություն։ Մինչև երկրորդ հարցին անդրադառնալը, ես երթուղային տաքսիների մասին խոսեցի, ես շատ հույսով եմ, որ այս եթերը կհասնի Գյումրիի քաղաքապետին, եւ նաեւ հուսով եմ, որ այս եթերը կհասնի Շիրակի մարզի, չգիտեմ ինչպես այդ պաշտոնը հստակ կոչվում, միլիցեկի նաչալնիկներին, հա, միլիցեկի դիրեկտորներին, չգիտեմ այդ պաշտոնը հստակ ինչպես է կոչվում, վարչության պետին, քաղմասի պետին։ Հարգելի ընկերներ, դուք տեսել եք, թե երթուղային տաքսիները, մարշրուտիները ինչպիսի
ինչպես են մարդկանց X կանգարից տանում հասցնում դեպի Y կանգար։ Դուք տեսել եք, թե ինչպես են լեպ լեցուն մցնում մարդկանց, բեռնում մարդկանց, բարի երևի ընդարձակ իմաստով, հա, բարձում մարդկանց, բարի բուն իմաստով այդ երթուղային տաքսիների մեջ է, և ենթադրենք տեքստիլ թաղամասից ստանում հասցնում մինչև 58 թաղամաս։ Եթե այդ երթուղային տաքսիները հատկացված է X հոգու համար, ձեր վարորդները, ովքեր հայեր են և տաջիկներ չեն, այնտեղ 2X մարդկանց են ռաժոկով մցնում։ Հիմա ես մի հարց եմ ուզում տալ, և այդ կազմակերպումը, տրանսպորտային այդ կազմակերպումը, տրանսպորտի կառավարումը ձեր պատասխանատվության ներքո է, չէ՞։ Գյումրու քաղաքապետի և նաև վերահսկողություն պիտի իրականացնեն որոշակիորեն նաև ոստիկանները, որ թպիտակը նայում ես, ինչ-որ պարեկ կա, որ թպիտակը նայում ես, հիմա այդ պարեկները պիտի նաև հսկեն, որ մանրադրամ ամեն կերպ փորձել փորձող աշխատող վարորդները բանան են, պատշաճ կերպ իրականացնեն իրենց գործառույթը և հասկանան, որ ժողովուրդը գյումրեցին կարտոշկա չի, բայց հարցս հետևյալն է, հարգելի քաղաքապետ, հարգելին բանի մեջ էլի սրտնեիդ մոտիկ չվերցնեք, և հարգելի ոստիկանության դիրեկտորներ, նաչալնիկներ, դուք կուզենայիք, որ ձեր կինը, դուք կուզենայիք, որ ձեր մայրը Գյումրիի Չուլոչնի այդ հրապարակից բարձրանար 20 համարի երթուղային տաքսի, և ենթադրենք տեքստիլի կամ Կինո Հայաստան թաղամասից արդեն այդ երթուղային տաքսու մեջը հայտնվեին, ենթադրենք 25 հոգի, իրար քիպ կանգնած, դուք կուզենայիք, որ ձեր ծնողները այդպիսի տրանսպորտով երթևեկեին։ Ես վստահ եմ, որ ոչ, ես նաև վստահ եմ, որ ձեր բարեկամները, ձեր հարազատները այդ տրանսպորտով չեն օգտվում, բայց եթե ձեզ համար դա հարիր չի, դուք ինչու եք թույլ տալիս, որպեսզի մի ուսանող աղջիկ բարձրանա երթուղային տաքսի, և հետո այնքան այդ երթուղային տաքսին բարձեն մարդկանցով, բարի բուն իմաստով բարձեն մարդկանցով, որ մարդիկ մտնեն իրար բերան։ Սամսոնյան վարկես, դու աբուրն ամուս ունես, ամոթ չես անում, դու Սամսոնյան վարկես։ Ես ուղղակի չգիտեմ միլիցեքի շեֆի անունը ինչ, թե չէ դրան էլ կանդրադառնայի։ Ես շատ հուսով եմ, ես համարյա վստահ եմ, որ այս վիդեոն ձեզ կհասնի, և դուք ձեզ ձեր այդ վարորդներին հատուկ կհրահանգավորեք և հստակ հետևություններ կանեք։ Հիմա շարունակում եմ, սա այսպես միջանկյալ հարց էր, սա միջանկյալ փոքրիկ հարց էր, որը վերաբերում էր մարզային չինովնիկներին, և որը վստահաբար կարող եմ ասել, որ հայի բանի էլի անպատասխանատվության, անշնորհքության, փողասիրության արդյունքում է ձևավորվել այս հարցը։ Հիմա գնում ենք առաջ, Հայաստանի Հանրապետության, հարգելի բարեկամներ, ամենա ներեւի պոպուլյար քաղաքական գործիչներից մեկը այս պայդրությամբ Ավինյան Տիգրանն է, որտեղ նայում ես Ավինյան Տիգրանն է, հա, Ավինյան Տիգրանը ուզում է դառնալ երևի Երևանի քաղաքապետ, հիմա Երևանի քաղաքապետի տեղակալն է, լայն լիազորություններ ունի և շատ մեծ-մեծ շակերտավոր գործեր է անում։ Ես մի հարց եմ ուզում տալ, Ավինյան Տիգրանի հորը, Ավինյան Տիգրանի ինչ, իր հորը, ոչ թե քաղաքական հորը, ոչ թե Փաշինյան Նիկոլին, այլ Ավինյան Տիգրանի բիոլոգիական հորը, Ավինյան Տիգրանի ֆսորիազ հիվանդությունը անցավ, թե չանցավ, ըստ հավաստի տեղեկությունների, ըստ շրջանառվող լուրերի, Ավինյան Տիգրանը բանակից ազատվել է ֆսորիազ հիվանդության պատրվակով, վճարելով մոտ $15,000. Հիմա ինձ համար շատ հետաքրքիր է իմանալ, թե Երևանի քաղաքապետացուն ֆսորիազ հիվանդությունից ազատվել է, թե չի ազատվել։ Վերջերս նաև այս անձնավորությունը խոսում էր նրա մասին, որ ամեն բան պիտի անեն, որպեսզի նախկին և մութ ուժերը չգան հանկարծ իշխանության։ Ես ամբողջությամբ համաձայն եմ Ավինյան Տիգրանի այս ձևակերպման մի մասի հետ, այո, նախկին մութ ուժերը, երբեմնի
Հայաստանի Հանրապետությունում նախկինում պետությունը կառավարել է նախկին ևմուտ ուժերը եւ նախկին ևմուտ ուժերի նաեւ շնորհիվ է, որ Ավինյան Տիգրանի նման հազարավոր մարդիկ բանակում չեն ծառայել, հերթապա չեն կազմել, պոստ չեն կազմել եւ բնականաբար երբ որ ինչ-որ մեկը չի գնում հերթապա չի կազմում, հա պոստ չի կազմում, չի ծառայում Հայաստանի Հանրապետությանը, վաշտերը ենթադրենք պիտի կոմպլեկտավորվեն 100 հոգուց, դրա տեղը վաշտերը կոմպլեկտավորվում են 70 հոգուց, 60 հոգուց, երբեմն 50 հոգուց, մարդկոցները, որոնք որ պիտի կոմպլեկտավորվեն 30 հոգուց, կոմպլեկտավորվում են այս չակերտավոր կոմպլեկտավորվում, այդ անձնակազմը կազմում է 15 հոգի, 18 հոգի եւ բնականաբար ինչ որ մի ռամիկի բանվորի տղա պիտի նաեւ պոստ կազմի Ավինյան Տիգրանի նմանների տեղը։ Այո, նախկին ուժերի շնորհիվ է այս տրադիցիան Հայաստանի Հանրապետությունում եղել եւ շատ հետաքրքիր կլիներ իմանալ, թե Ավինյանի ֆսորիազը հիմա ինչպիսի մակարդակում է գտնվում։ Ես մի շարունակում եմ իմ հարցերը, սա շատ կարևոր հարցեր են։ Հարգելի ընկերներ, ինձ շատ հուզում է Ջալալ Հարությունյանը եւ Օնիկ Գասպարյանը։ Այս մարդկանցից ոչ մեկը տեղյակ չի։ Ջալալը իշքան գիտեմ, ինքը բավականին բարձր պաշտոն է զբաղեցնում, բայց բացարձակ լռություն է այս մարդկանց վերաբերյալ։ Այս մարդիկ որևէ կերպ հայտարարություններ չեն անում, այս մարդկանցից որևէ լրագրող հարցազրույց չի վերցնում եւ այն տպավորությունն է, որ այս մարդկանցից որևէ մեկը չի է ցանկանում հարցազրույց վերցնել, որովհետև եթե որևէ մեկը ուզենար իրենցից ինչ-որ հարցազրույց կամ որևէ հարց տալ, երևի կգնային իրենց պադիեստ կոչվածի շքամուտքի դեմը երևի բանկ կկանգնեն, երկար ժամանակ կկանգնեն, որպեսզի կարողանային բռնաստել եւ Ջալալ Հարությունյանին կամ Օնիկ Գասպարյանին այս դավադիր պատերազմի վերաբերյալ ինչ-որ հարցեր տային։ Այս մարդիկ լուր են եւ նաեւ լուր են լրագրողները այս մարդկանց վերաբերյալ չեն ցանկանում հարց տալ։ Իմիջայլոց, երբ որ ես խոսում եմ Օնիկ Գասպարյանի մասին, ես նոր հիշեցի, որ Փաշինյան Նիկոլը մի անգամ մի առիթով ասաց, որ ուրեմն գախնա լսել են Օնիկ Գասպարյանի հեռախոսազրույցը Սերժ Սարգսյանի հետ, պատերազմից անմիջապես հետո, որտեղ Օնիկ Գասպարյանը եւ Սերժ Սարգսյանը ամենավերջին հայհոյանքներն են տվել, այս հայտարարությունը Փաշինյան Նիկոլն է արել հանրահավաքի ժամանակ, հանրահավաքը, եթե չեմ սխալվում, Իջևան քաղաքում էր, Իջևանից են նաև Օնիկը Գասպարյան գնացել էր իր հայրենիք եւ այնտեղ իր համերկրացիների մոտ, համակաղակացիների մոտ, չգիտեմ, համագյուղացիների մոտ անկեղծանում էր, նա ասում էր, որ Օնիկ Գասպարյանը ամենավերջին հայհոյանքներն է տվել, Սերժը ամենավերջին հայհոյանքն, մոտավորապես ես բան եմ, միտքն եմ ձեզ ներկայացնում, այդ հեռախոսազրույցը գախնա լսել էին եւ Բել Փաշինյան Նիկոլին էին տվել, որտես քո շտաբի պետը ինչ կապերի մեջ է, եւ նաեւ այս հարցի համատեքստում ես նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ այսպիսի մի հրապարակային հարց տալ Փաշինյան Նիկոլ, եթե քո շտաբի պետը կապի մեջ է եղել Սերժ Սարգսյանի հետ, այն մարդու հետ, ում դու ըստ քեզ, հա, ըստ քեզ մերժել ես, հա, եւ հեղափոխություն ես արել իբր թե, կարելի է արդյոք այստեղից ենթադրել, որ Իմիջայլոս դրանից հետո Փաշինյան Նիկոլս շարունակում էր անկեղծանալ եւ ասում էր, որ Օնիկ Գասպարյանը հետո եկել է իր մոտ, հրաժարականն է, ասել է, որ դու պիտի հրաժարական տաս, Փաշինյան Նիկոլը ասել է, երբ ես վերջի անգամ քնել Օնիկ Գասպարյանը ասել է 5 օր առաջ եւ ասել է գնա քն Օնիկին, պես ճամփել է, մի խոսքով, ինչ եմ ուզում ասել, արդյոք սա նաեւ կարող է ցույց տալ, ցուցիչ լինել, որ եթե կապ է եղել Օնիկ Գասպարյանի եւ Սերժ Սարգսյանի միջեւ այդպես սերտ, նաեւ Սերժ Սարգսյանն է Օնիկ Գասպարյանին նշանակել այդ պաշտոնին։ Այսօք, որովհետեւ այս ամենից կարելի այդ հետեգությունը նաեւ անել։ Երբ որ մենք վերլուծում ենք Փաշինյանի խոսքը, կարելի այդ հետեգությունը անել։ Բայց եթե դա այդպես է, իսկ ես համարյա վստահ եմ, որ այդպես է, Փաշինյան Նիկոլ, սա եւս մեկ ապացույց է, որ դու դրածո ես։ Սա եւս մեկ ապացույց է, որ 2018 թվականին տեղի ունեցածը եղել է մեծ շոու քո մասնակցությամբ, քո դերակատարությամբ, եւ դու 2018 թվականին հայ ժողովրդին մարիոնետի պես
որպես մարիոնետ օգտագործել ես։ Օգտագործել ես այնպես, ինչպես հիմա ենք ես, որպես մարիոնետ օգտագործում Փաշինյան Նիկո։ Շարունակում եմ հարցերը։ Այսպեսի մի հարց եմ ուզում ես տալ, եթե սա վերաբերվում է եւ քաղաքական էլիտային եւ սա վերաբերվում է եւ քաղաքական կոնտր էլիտային, հարգելի ընկերներ, եթե 2018 թվականը տեղի չունենար։ Ընդհանրենք 2018 թվականի այդ Թավշյա ոչ բռնի սիրո հանդուրժողականության համերաշխության հեղափոխությունը տեղի չի ունենում, ով պիտի տաշ Ջաբրայելից եւ Աղդամից զորքերի հետքաշման հրամանը։ Ես մի հարց եմ ուզում տալ, հարգելի ընկերներ, սա հաջորդ արդեն հարցն է, ես մի հարց եմ ուզում տալ, մի անգամ այդ հարցը տվել եմ, մեկ-երկու անգամ այդ հարցը տվել եմ, եւս մեկ անգամ եմ ուզում այս հարցը տալ, հարցը վերաբերվում է Միքայել Մինասյանին։ Ինչ հատ հետաքրքրում է, ինչու Միքայել Մինասյանը վարի տվեց Արարատ Միրզոյանին, շատ հետաքրքիր է ինձ, ինչ վատություն էր արել Միքայել Մինասյանը Արարատ Միրզոյանին, որ ինքը այդպես վարի տվեց, հրապարակեց Արարատ Միրզոյանին գործակալական գործ։ Եթե Միքայել Մինասյանը այս հարցով ուզում էր բացել մարդկանց աչքերը, եթե Միքայել Մինասյանը այս իր ակտով, որը ես գնահատում եմ, արել է մի բան, եթե նա ուզում էր այս ակտով այսպես պատրել որոշ մարդկանց, որոշ խմբերի բաները, դիմակները եւ ցույց տալ իրականությունը, հետեւապես սա չպիտի լիներ ընդհատվող, ընդհատված, կիսատ, եւ Միքայել Մինասյանը պիտի նաեւ շարունակեր բանանը բացահայտել, ենթադրենք Արմեն Գրիգորյանի դեմքը, ենթադրենք Արայիկ Հարությունյանի դեմքը, աշխատակազմի ղեկավարի աղքի Ռուբեն Ռուբինյանի դեմքը, ինքը պիտի փաստացի բացահայտեր Փաշինյան Նիկոլի դեմքը, բայց դա տեղի չունեցավ։ Մենք հարց եմ ուզում տալ Միքայել Մինասյանին. արդյոք Ռուբեն Ռուբինյանը գործակալ չի։ Արդյոք աղքը Արմեն Գրիգորյանը գործակալ չի։ Արդյոք Արայիկ Հարությունյանը աշխատակազմի ղեկավարը գործակալ չի։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը գործակալ չի։ Որտեղ են գտնվում Փաշինյան Նիկոլի հավաքագրման փաստաթղթերը կամ կոպիաները, այս հարցը եւս շատ ուզում է եւ ինձ եւ շատ մարդկանց։ Վստահ եմ, որ նաեւ կհետաքրքրի այն մարդկանց, ովքեր լսում են այս պայդերությամբ ինձ։ Ես մի հարց եմ ուզում տալ Սասնա Ծռեր, չգիտեմ, մի խմբավորում ասեմ, խումբ ասեմ, կուսակցություն ասեմ այս մարդկանց։ Սասնա Ծռերը ժամանակին պայքարում էին արդարության համար, հիմա այլ են պայքարում ըստ իրենց արդարության համար, հա, իրենց թվում է, որ իրենց ընկերները քաղբանտարկյալներ են, հանիրավի դատապարտված են, որ իրենց ընկերները քաղաքական բանտարկյալներ են, նրանք ամեն պատե անպատե առիթով այդ անձնավորությունների նկարները բան դնում են իրենց Facebook-յան պատերին, տարբեր լրատվամիջոցներով են պատը տեսնում, բայց այդ ցուցակից նրանք հանել են Պավլիկ Մանուկյանին եւ Արմեն Պիլյանին։ Հիմա ես հարց եմ ուզում տալ Սասնա Ծռեր կոչվող խմբին։ Պավլիկ Մանուկյանը եւ Արմեն Պիլյանը քաղաքական բանտարկյալներ են, թե էլ Պավլիկն ու Արմենը քաղաքական բանտարկյալներ չեն, եւ քաղաքական բանտարկյալները միայն այն մարդիկ, ովքեր ձեզ հետ լավ են։ Շարունակում ենք, ես մի հարց եմ ուզում տալ Խաչատուր Սուքիասյանին։ Բազմաթիվ անգամներ, վերջին անգամ նաեւ ազգային ժողովում Խաչատուր Սուքիասյանը ասում էր, որ ինքը աշխատում է մի թիմի հետ, նկատի ունի Փաշինյան Նիկոլի թիմը, նկատի ուներ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որի անդամները շատ գրագետ են, շատ կիրթ են, շատ պատասխանատու են, շատ պարտաճանաչ են, եւ հարցս հետեւյալն է, եթե վաղը Փաշինյան Նիկոլը բան է լինում, իշխանությունից հեռանում է կամ աթորը Փաշինյան Նիկոլի տակից քաշում են, հա, վարչապետ է դառնում այլ մարդ, Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն է տեղի ունենում եւ նաեւ ծրվում է պարլամենտը, ենթադրենք, եւ ուշադրություն շատ ու շատ պարտաճանաչ ու գրագետ Վահագն Ալեքսանյանը, Արփի Դավոյանը, Կարեն Սարուխանյանը դառնում են գործազուրկ։ Հիմա ինձ հետաքրքիր է,
Արդյոք Խաչատուր Սուրքիասյանը Վահագն Ալեքսանյանին կնշանակի Էկոնոմ բանկի անվտանգության դեպարտամենտի կամ բաժնի կամ վարչության պետ? Ինչ շատ հետաքրքիր է, արդյոք Խաչատուր Սուրքիասյանը Արփի Դավոյանին կնշանակի էլի նույն Էկոնոմ բանկի ենթադրենք գլխավոր հաշվապահ։ Ինչ շատ հետաքրքիր է, արդյոք Խաչատուր Սուրքիասյանը Կարեն Սարուխանյանին կնշանակի Էկոնոմ բանկի գյուղատնտեսական վարկավորման գյուղատնտեսական վարկերի դեպարտամենտի պետ։ Կնշանակի թե չի նշանակի։ Արդյոք պատասխանը ինձ համար ակնհայտ է։ Եվ ես կարծում եմ, որ հարցի պատասխանը ակնհայտ է նաև ձեզ համար։ Իսկ ինչու ոչ, չի նշանակի, որովհետև այս մարդկանց համար բիզնեսը ավելի կարևոր է, հա, առևտրային գործունեությամբ զբաղվող կազմակերպության մենեջմենտը ավելի կարևոր է, քան թե պետական որևէ ինստիտուտում կառավարչական որոշումներ կայացնող այդ ինստիտուտները եւ նաեւ կադրային պետական կադրային քաղաքականությունը։ Так. Ես մի հարց եմ ուզում տալ Փաշինյան Նիկոլին։ Արգելի ընկերներ, Փաշինյան Նիկոլը իշխանության է եկել կոռուպցիայի դեմ նաեւ պայքարի շրջանակներում, նա ասում էր, որ Հայաստանը թալանել են, կեղեքել են, որ որևէ կոռուպցիոն երևույթ այլևս ինքը չի անդուրժելու, եւ հիմա ուզում եմ հարցնել հերթական անգամ, թե կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ԿՊԱ-ական քաղաքացիական պայմանագիր կուսակցության քանի կաշառակեր եւ փաստաթուղթ կեղծած քանի կուսակցական է Փաշյան Նիկոլը կալանավորել տվել։ Այսինքն, քանի կաշառակեր եւ փաստաթուղթ կեղծած քանի զեղծարար է Փաշյան Նիկոլը կանգնեցրել դատարանի առաջ եւ կալանավորել տվել։ Բոլորս գիտենք, որ դատարանների մեծ մասը գտնվում է դատավորների մեջ մասը գտնվում է սրա ուղիղ ենթակայության տակ, եթե ինչ-որ դատավորներ էլ կան, որ սրա ենթակայության տակ չեն, ապա հույժ կարևոր, այսպես ասած, չակերտավոր գործերը իր համար կարևոր, նրանք ձեռքով մակագրում են այն դատավորների վրա, որոնք որ թավշյա ոչ բռնի դատավորներ են։ Այսինքն ինքը կալանավորել է տալիս, հիմա հարց։ Ընդամենը ինչ կան, ես գիտեմ, մի կաշառակերության համար կաշառակեր, մեկ կաշառակերի են այս անձնավորությունները բանալ, կալանավորել տվել, հա, կաշառակերության մեջ մեկ մեղադրվողի է այս մարդը կալանավորել տվել, դա սպորտի նախկին փոխնախարարն էր եւ ուրիշ դեպք ես չգիտեմ։ Սա խոսում է նրա մասին, որ կան Փաշինյան Նիկոլի թիմը եղել է իդեալական եւ այդ անձնավորությունը, այսպես ասած, գատկի ուտյոնը էր, պատկերավոր ասած, կամ Փաշինյան Նիկոլը տոտալ կեղծում է, կոծկում է, կեղծում է իրականությունը եւ կոծկում է, տոտալ կոծկում է հանցագործությունը։ Եվ ես ծանոթ լինելով Փաշինյան Նիկոլի, որոշակիորեն ծանոթ լինելով Փաշինյան Նիկոլի թիմակիցների հետ, ես կարող եմ ասել, որ նրա թիմը իդեալականից շատ հեռու է եղել եւ Փաշինյան Նիկոլը տոտալ ձևով կոծկում է հանցագործությունը։ Իսկ տոտալ ձևով հանցագործություն կոծկելը եվս տոտալ հանցագործություն է։ Մի հարց եմ ուզում տալ էլի Հայաստանի Հանրապետության գլխավոր սամադուրի Փաշինյան Նիկոլի, նա մեկ անգամ չէ որ ասել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ոչ միայն ինքն է ճանաչում, այլ նաև ճանաչել են Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները։ Հիմա նախկին իշխանություններին դնում են կողքի, ինձ հետաքրքիր է, եթե ինքը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչու է նա 2018-ի, 2019-ի, 2020 թվականի 6 զորակոչ ուղարկել խորը ադրբեջանական, այս դեպքում Ջաբրայելի եւ Աղդամի շրջաններ, ինչու է նա այդ սրիկայությունը արել, եթե պիտի ճանաչեր այս հանգամանքը եւ մատաղ արել մի ողջ սերունդ։ Ես ուզում եմ մի հարց տալ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամների, պարլամենտական անդամների։ Եթե Փաշինյան Նիկոլը վաղը հրաժարական է տալիս, կամ Փաշինյան Նիկոլին ստիպելով ռադ են անում այդ պաշտոնից, ինչ որ
ինչ որ մութ ուժեր, ինչպես ասում է Ավինյան Տիգրանը, ինչ որ վատ ուժեր Փաշինյան Նիկոլին ստիպում են, որպեսզի ինքը հրաժարական տա։ Դուք ձեր կյանքը Փաշինյանական վեցնոցներ, Փաշինյանական մանկլավիկներ, բայց դզված վեցնոցներ, այսպես ժողովրդական լեզվով ասած, դզված, վարկերը փակած, չաղացած, բայց այնի վեցնոցներ։ Դուք ինչքան ուզում եք դզվեք, ինչքան ուզում եք ձեր վարկերը փակեք, ինչքան ուզում է ինչ որ տարբեր, հա, բաներ անեք, հա, այսպես էլիտար բնակարաններ կնեք Երևանի կենտրոնում, այնուամենայնիվ դուք մնալու եք վեցնոց, դուք մնալու եք Փաշինյան Նիկոլի վեցնոցները։ Հիմա հարց վեցնոցների. Եթե վաղը ձեր պատրոնը ռադ է լինում, դուք ձեր կյանքը պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դուք Հայաստանի Հանրապետությունը լքելու եք, թե այնուամենայնիվ մտածում եք, որ պիտի այստեղ մնաք եւ հետագայում դուրս գաք, եթեր անեք, լայվ անեք եւ ասեք, որ մենք ինչ անենք, ամեն ինչը Փաշինյան Նիկոլներ արել, մենք որևէ մեղավորություն չունենք, մեր օթերը փակ էր, մենք այսպես կոլբայի մեջ էինք, հա, եւ որևէ բան չէին կարողանում անել։ Ես մի շատ կարևոր հարց եմ ուզում տալ պարլամենտական ընդդիմադիրներին։ Հարցը շատ պարզ է։ Ինձ հետաքրքիր է պարլամենտական ընդդիմադիրները հասկանու, եթե իրենք պայքարում են, եթե իրենք պայքարում են արդարության համար, հա, Հայաստանի համար, Արցախի համար, ինչպես իրենք են ասում, եթե իրենք պայքարում են այս իշխանության դեմ, իրենք գոնե հասկանում են, թե կոնկրետ իրենք ում դեմ են պայքարում, ասենք ում դեմ եք դուք պայքարում։ Փաշինյան Նիկոլը երկիրը մցրեց այս ողբերգության մեջ, Փաշինյան Նիկոլը մինչև այդ Գյումրիից ոտկով գալիս էր, եկավ, դարձավ վարչապետ, բազմաթիվ հանցագործություններ արեց, ներվեց, ռադիոտունը գրավեց, հետո բանակցային գործընթացը պրավալ տվեց, հետո երկիրը մցրեց այս ողբերգության մեջ, ամեն ինչ արեց, որ պատերազմը չդադարի, հետո կապիտուլյացիա ստորագրեց, հետո բունկերից դուրս չէր գալիս, բայց դուրս եկավ, տեսեք ինչ մեծ, մեծ ծավալի գործ է արել Փաշինյան Նիկոլը։ Հիմա ձեզ ինչ է թվում, Փաշինյան Նիկոլը դա մենակով է արել, հա, ես ինքը իրեն արեց այդքան բանը, թե այնուամենայնիվ, ինչպես Սերժ Սարգսյանն էր ասում, ինքը չի պարտվել Փաշինյան Նիկոլին, այլ պարտվել է ավելի ուժեղ ուժերին, որոնք կանգնած են սրա հետևում։ Հիմա դուք գոնե ձեր մեջ հարգելի պատգամավորներ, հարգելի երեսփոխաններ, դուք գոնե ձեր մեջ ֆիքսել եք, թե դուք ում դեմ եք պայքարում, դուք գոնե ձեր մեջ ֆիքսել եք, թե հետևի ուժերը ովքեր էին, այդ ինչ ուժեր էին, այդ ուժերը անուն ունեն, այդ ուժերը հասցե ունեն, հայրանում ունեն այդ ուժերը, թե այնուամենայնիվ ձեր պայքարը միայն Նիկոլի դեմ է, թե ձեր, դուք Նիկոլի դեմ էլ չեք պայքարում, դուք Նիկոլի դեմ էլ չեք պայքարում, բայց այնուամենայնիվ այդ պայքարի իմիտացիան գոնե ում դեմ է, միայն Ալեն Սիմոնյանի, միայն Նիկոլ Փաշինյանի, թե հետևում կան ինչ-որ մարդիկ ուժեր կանգնած, որոնք հասցե ունեն, որոնք միգուցե ձեզ հետ շփվում են, ում հետ միգուցե դուք ունեք բիզնես շահեր, բարեկամական կապեր եւ այսպես շարունակ։ Եվ իմ վերջին հարցը, այս հաղորդումը մի քիչ երկար տևեց, իմ վերջին հարցը երևի թե ամենակարևորն է, ամենակարևոր հարցը այս հարցերի միջից։ Երևանի կենտրոնի, ես է գրել եմ, Երևանի կենտրոնի սրճարաններում, հյուրանոցների սրահներում քննարկում կազմակերպող 7-8 դիպլոմ ունեցող քաղաքական գործիչներին։ Այս հարցը ուղված է այն մարդկանց, ովքեր Երևանի կենտրոնում այս թանգանոց վերնաշապիկները հագնում են, բանը էլի այս էլիտար դեմքեր են ընդունում, խելացի բաներ են ասում, 7-8 դիպլոմներ ունեն եւ սկսում են քննարկել մեզ պատուհասած ինչ որ խնդիրները, հա, ու անպայման այդ ընթացքում ինենք իրենց ոտքը կցում են ոտքին։ Հիմա այս հարց եմ ուզում տալ այս ազնվորություններին, ովքեր ժամանակ առ ժամանակ այդպիսի քննարկումներ են իրականացնում։ Հարցս էլի եմ ասում, ամենակարևոր հարցն է թվարկածս հարցերի միջից։ Ինչպես կարող է հարգելի ընկերներ,
հարգելի էլիտար դեմքեր, հարգելի քաղաքական գործիչներ, ինչպես կարող է հյուսիսային հոսքերի պայթեցումները ազդել հյուսիսային երկրների կլիմայի եւ սպիտակ արջերի պոպուլյացիայի վրա։ Սա շատ կարևոր հարց է, ես հուսով եմ, որ դուք ձեր հաջորդ քննարկումների ժամանակ կանրադառնաք նաեւ այս ուշ կարևոր հարցին եւ նաեւ ձեր պատասխանը կտաք եւ նաեւ լուծումներ կառաջարկեք տվյալ հարցի վերաբերյալ։ Այսօր այսքանը, հարգելի ընկերներ, դուք դիտում եք Հայաց Գյումրիից հաղորդումը, շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք յուս անգամ հաջորդ շաբաթ։